Արիկիսի Ձեր ֆինանսական հեղափոխություն համաձայնության զորությունը գլուխ 6-րդ Տiroջ օրնություն Ես ռեստորանում էի Իմ կնոջ եւ Միկին մի խարոշչի հետ, որը հյուր էր մեր եկեղեցում։ Երեկոյան ժամը 10-ն էր եւ մենք նոր էինք ավարտել մեր ազդեցիկ երեկոյան ցարայությունը։ Մատուցողը մտեցավ մեր պատվերը վերցնելու եւ մենք սկսեցինք զրուցել։ Իմ հյուրը պատմում էր մեր եկեղեցու մասին, նաև թե որքան հրաշալի ծառայություն անցկացրին։ Այնուհետև նա հարցրեց մាតុցողին. «Դուք սիրում եք որ ծորդություն»։ Նա պատասխանեց, որ սիրում է։ Իմ հյուրը միշտ ողեշնչումով էր լսում իմ ворսորդական պատմությունները, եւ այդ երեկո նվիրել է նրան իմ հավատքի ворսորդություն գրքի մի օրինակ՝ նրա անկերոհներից մեկի համար։ Նվիրածը զգിക്ക դրված էր կողքիս, հտակին։ Մատուցողը շարունակեց, ասելով, որ երկար ժամանակ է փորձում է եղնիկը որসাল, բայց չի կարողանում։ Իմ հյուրը եւ ես սկսեցինք բացատրել նրան, թե ինչպես է գործում Աստծո ཐակავորությունը, եւ որ ինքը կարող է ակնկալել, որ եղնիկը եւորսալու ամեն անգամ, երբ ворսի գնա։ Նա իսկապես չգիտեր, թե ինչ մտածեր մեր մասին, բայց ես հիշեցի այդ ղիրկը եւ առաջարկեցի նվիրել այն նրան։ Ես խոստացա իմ հյուրին գրքի 1 այլ օրինակ եւ նա համաձայնեց։ Մատուսողը շնորհակալություն հայտնեց ինձ եւ խոստացավ գարթալ, բայց ես մտածեցի, որ մի գուցե վերջին անգամ էի հանդիպում նրան, սակայն դա վերջին անգամը չէր։ Մեկ տարի անց նույն քին քարոզիչը հյուրընկալվեց մեր եկեղեցում։ Նա ասաց, որ իրեն դուր էր եկել այն ռեստորանը, որտեղ եղել էինք մեկ տարի առաջ, եւ հարցրեց, թե կարող էինք կրկին գնալ այնտեղ։ Մենք այդպես էլ արեցինք։ Երբ նստեցինք, զարմացանք, որ մեզ սпасարկելու էր նույն մատուցողը, որը սпасարկել էր մեկ տարի առաջ։ Երբ նամոտեցավ, նայեց մեզ եւ ասաց. Բարև ձեզ։ Դուք այստեղ եք մեկ տարի առաջ եւ մենք խոսում էինք vorsordutian մասին։ Այո, հիշում ենք, պատասխանեցինք մենք։ Ես կարդացի ձեր նվիրած գիրքը եւ վարվեցի այնպես, ինչպես գրված էր։ Ես երկու եղնիկ vorsatsii անցյալ տարի Եվ այս տարի եւս սпасում եմ իմ վորսին։ Մենք ողքեւորվեցինք, լսելով նրա պատմությունը, բայց չզարմացանք։ Թակավորությունը գործում է ամեն անգամ։ Ես հավաքույթ եի անցկացնում մոտավորապես 25 հովվի համար, սովորեցնում էի Աստծո ཐակավորության մասին եւ բացատրում էի թե ինչպես է այն գործում։ Ամեն ինչ հրաշալի ստացվեց։ Երբ պատրաստվում էի հեռանալ հավաքույթի սրահից եւ իմ աշխատակազմը մակրում էր տարածքը, հովիվներից մեկը վերադարձավ։ Նա կնոջ հետ մտեցավ իմ կնոջը եւ խնդրեցին խոսել մեզ հետ։ Այդ հովիվը պատմեց մեզ, որ ինչšev շափատվա վերջ նրա տուն նարկելանգի տակ էր դրվելու, եթե չվճարեր մոտավորապես 6900 դոլար։ Նա ասաց, որ փող չունի, ընդամենը 100 դոլար։ «Սա իմ ամբողջ գումարն է», - ասաց նա։ Բայց ես ուզում եմ ցանել սա, ինչպես սովորեցրիկ այս երեկո, եւ խնդրում եմ, որ դուք եւ ձեր կինը համաձայնության գա գմեսեդ այն գումարի համար, որի կարիքը մենք ունենք այս շփաթ։ Բոլորըս ձերկ ձերքի տվեցին, աղոթեցինք եւ գողացանք Աստծու այդ գումարի համար։ Գրեթե մեկ ամիս անց ես տեսա այդ հովին մեկ այլ միջոց հարման ժամանակ։ Նախիստ ողևորված շտապեց ինձ մոտ։ Ես պետք է պատմեմ ձեզ թե ինչ տեղի ունեցավ, ասաց նա։ Ես չէի ասել ձեզ այն ժամանակ, որ կինս եւ ես շապիկների վրա մետաքսագիր տպագրության փոքրիկ մասնակի գործ ենք անում մեր ավտոտնակում։ Մենք մեծ գումար չենք աշխատում, բայց ժամանակ առ ժամանակ պատվերներ ենք ստանում։ Մեր միացյալ աղօթքի հաջորդ օրը մի քանի պատվեր ստացանք, որոնց ընդհանուր գումարը կազմեց 8900 դոլար։ Այդ շաբաթ մենք ստիպված էինք շատ աշխատել, բայց ինչև ուր պատորը մենք ունեինք անհրաժեշտ 6900 դոլարը մեր տունը պահպանելու համար։ Շնորհակալ եմ։ Ես ներկայ եմի հովական համաժողովի Հյուսիսային Կարոլինայում, որտեղ կար գրեթե 500 հովիվ։ Ես չէի կարոզում այնտեղ, այլ պարզապես մասնակցում եի։ Միմարտ մտոչավին զու ասաց. «Ես պետք է խոսեմ ձեզ հետ» նահովի վեր Գերմանիայից եւ ասաց, որ ցանկանում է մի հետաքրքիր պատմություն պատմել ինձ։ Նրա worth-ին, օվդերահասեր, ինչ որ ձևով ձեռք էր բերել իմ լսասկավառակները։ Դրանք լսելուց հետո որոշել էր, որ հավատքով ստանալու է PlayStation 3, քանի որ փող չուներ դրա համար։ Կարծում եմ յուրաքանչյուրը գիտի թե ինչ է PlayStation 3-ը, բայց եթե չգիտեք, դա համակարգչային խաղային համակարգ է։ Այդ հովիվը պատմեց, որ մի անգամ նրա ворթին եկավ իր գրասենյակ եւ հարցրեց, թե համաձայնության կգա իր հետ PlayStation 3 ստանալու համար։ Նա պատմեց իր հորն այն, ինչ իմացել էր իմ լսասկավարակներից եւ ասաց, որ ցանկանում է ծանել եւ աղոթել իր հոր հետ դրա համար։ Այդ հովիվն ասաց, որ մեծ կարեւորություն չի տվել դրան, բայց որպես եկեղեցու հովիվ ընդունել է իր ворթուցանքը՝ նրա տված ֆինանսական զոհաբերությունը եկեղեցու համար։ Նարոթել է որթու հետ համաձայնելով, որ որթին արդեն ունի PlayStation 3 եւ մտածել է, որ դրանով ամեն ինչ ավարտվա ձե։ Հաջորդ օրը մի մարդ այդ հովի եկեղեցուց զանգում է նրան եւ հարցնում, թե որթին դեմքի լինի մի քիչ ավել գումար vastakel, քանի որ ինքը մի կարճաժամկետ նախագիծ ուներ, որտեղ իրեն օգնություն էր պետք։ Նրա որթին հիացմունքով ընդունում է այդ առաջարկը։ Աշխատելով այդ երկորյա նախագծում նա ainkhan գումար ե վաստակում, որ կարողանում է PlayStation 3 գնել։ Այդ դեպքը գրավեց նրա որթու ուշադրությունը։ Այդ հովիվը պատմեց, որ մի քանի շաբաթ անց նա կրկին եկավ իր հոր գрасենյակ եւ խնդրեց համաձայնության գալ իր հետ մեկ այլ հարցի համար։ Այդ հովիվն իհարկե պատրաստ էր, բայց նա մի փոքր զարմացավ, երբ որթին խնդրեց աղոթել իր հետ, որ աստված ավելի մեծ մկաններ տա իրեն նա ասաց ինձ որ չգիտեր ինչ պատասխանել worth-ուն։ բայց ի վերջո ասում է նրան, որ եթե խնդրում ենք Աստծու ավելի մեծ մկաններ, worth-ին նույնպես պետք է ինչ-որ բան անի իր կողմից, եւ որ ինքը համաձայնության կգա worth-ու հետ, եթե նա հասկանա դա։ նրա worth-ին ընդունում է դա եւ գրքին ֆինանսական սերմ ցանում ավելի մեծ մկաններ ունենալու համար, եւ նրանք համաձայնության աղոտ կենանում։ հաջորդ օրը մի մեխենակ անգնում է այթով վիտան դիմաց։ Այցելուները մի ընտանիք էին նրա եկեղեցուց։ Հովիվը դուրս է գնում նրանց հետ զրուցելու, և նրանք ասում են, որ իրենց ավտոտնակը մաքրելիս գտել են սկավառակաձողերի հավաքածու, և մտածել են, որ մի գੁੱծ է հովիվը որthin ցանկանա դրանք։ Իսկ եթե ոչ մտածել են, որ հովիվը գոնե կճանաչի, ինչ որ մեկին եկեղեցում ով կցանկանա վերցնել դրանք։ Այդ հովիվն ասաց ինձ, որ ոչ ոք չգիտեր այն մասին, որ իր ворթին ցանկանում էր մեծ մականներ ունենալ։ Եվ որ իրեն աղոթել էին դրա համար ընդամենը նախորդ 3 կoyan։ Այդ հովիվը ցնցված էր, նա տուն է վերադառնում եւ հարցնում որթուն, որտեղ են այդ լսասկավառակները։ Նման պատմությունները սովորական են ինձ համար։ Ես մշտապես լսում եմ դրանք եւ ուզում եմ, որ Ձեր կյանքում նույնպես սովորական բան լինեն։ Ինչև այս պահին կարծեն ներկայացրինք եւ քննարկեցինք մի քանի բանալի սկզբունքներ այն մասին, թե ինչպես է գործում աստծո թակավորությունը։ Հոսեցինք նաև այն մասին, որ համաձայնությունը կամ հավատքն անհրաժեշտ են, որเปզի երկինք նորինական իշխանություն կամ իրավասություն ստանա այս երկրային Տիրույթում։ Այժմ մի փոքր ավելի խորը ուսումնասիրենք այն, թե ինչպես թակավորության այս օրենքները կարող են ոգնել մեզ մեր ֆինանսական կարիքների դեպքում։ Տිරոջ Դի օրհնությունը հարստություն է բերում, եւ նա նեղություն չի ավելացնում դրան։ Առակած 10-րդ գլուխ, 22-րդ խոսք։ Կարդալով այս խոսքն առաջին անգամ ես մտածեցի։ Այս խոսքը չի նշանակում այն, ինչ ասում է այնպես չէ, բայց ես բարձեցի, որ այն նշանակում է ճիշտ այն, ինչ ասում է։ այն. Հասկանալու համար թե ինչի մասին է այս հատվածը, մենք պետք է անդրադառնանք սկզբին, երբ մարդը նոր ծնստվում է։ Մեկը վկայեց մեկ տեղասելով. Մարդ ինչ է, որ դու հիշես նրան, կամ մարդ ուworthին, որ աիցելես նրան։ Մի քիչ ցածր արար իր նրան հրեշտակներից։ Պարկով եւ պատվով պսակեցիր նրան, եւ քո ձեռքի ցորձերի վրա կանգնեցիր նրան։ Ամեն բան հնազանդ دار իր նրա ոգքերի տակ, որովհետեւ ամենը, որ հնազանդեցրեց նրան, ոչինչ չཐողեց, որ հնազանդ չլինի նրան, բայց հիմա ակավին չենք տեսնում, թե ամեն բան հնազանդված է նրան։ Եբրայցիների 2-րդ գլուխ 6-ից 8-րդ խոսքեր։ Մենք արդեն կարդացել ենք այս հատվածը, բայց այս պահին այն շատ կարևոր է մեր քննարկման համար։ Աստայ սածվածի երբ մարդը ստեղծվեց, ամեն ինչ այս երկրի վրա դրվեց նրա իշխանության ներքո։ Չ Չկար նույնիսկ մեկ բան, ինչը ենթակա չեր նրան։ Նա տիրում էր այս երկրում իրեն լիազորած իշխանության դիրքից եւ գրում էր այդ իշխանության պսակը որպես դրա ներկայացուցիչ։ Նա գրում էր այդ դիրքի օծությունը եւ վայելում էր դրա պատիվը։ Սատանան, որ նապստամբ էր աստոդեմ, արդեն իսկ գծվել էր երկիր, ոչ թե ադամի ստեղծվելը։ Սատանան ատում էր Աստծո իշխանության ըսակը գրող մարդուն, քանի որ ինքը հայտնվել էր նրա իշխանության ներքո։ Այժմ Սատանան ստիպված էր հպատակվել այդ արարածին, որն իր ստեղծված բնական, նյութական վիճակում շատ ավելի թույլ էր իրենից։ Այն ամենայնիվ հոգևոր առումով ամեն մի բար, որ Ադամն ասում էր, ուներ նույն իշխանությունը, ինչ եթե անզամբ Աստված ասեր դա։ Ադամը Աստծո ворթին Տիրում էր այս երկրի վրա իշխանության եւ վեհության զարմանալի դիրքից։ Այնպես որ Սատանան ատում էր Մարտուն, եւ Սաստիկ ցանկանում էր ստանալ նրա իշխանությունն այս երկրի վրա։ Նա ուներ միայն մեկ տարբերակ՝ ինչ որ կերպով խղղել Մարտուց նրա պսակը կամ այն դիրքը, որը նա զբաղեցնում էր։ Այնուամենայնիվ կար մի փոքր խնդիր։ Սատանան ճուն էր զորություն այդ պսակն ադամից խղղելու համար։ Նրա միակ հույսը մարդուն ինչ որ կերពով խապելներ, որเปզի Ադամն ինքը հաներ իր վրայից այդ բսակը։ Նա համոզեց Եվային, որ Աստծուն չէր կարելի վստահել, եւ որ կյանքը կարող էր առաջարկել նրանց շատ ավելին, քան այն, ինչ Աստված էր ཐույլ տալիս։ Ադամն ու Եվան որոշեցին հավատալ Սատանային ավելին, քան Աստծուն, եւ դավաճանություն գործեցին Աստծո դեմ։ Արդյունքում նրանք կորցրին իրենց օրինական իշխանությունն Աստծո դակavorության մեջ։ Իսկ Սատանան դարձավ այս աշխարի աստվածը, ինչպես որ Պողոսն անվանում է նրան երկրորդ Կորինթացիների հետեւյալ խոսքում. որոնցում այս աշխարի աստված նային անհավատների սրտերը կուրացրեց, որ Քրիստոսի փառավոր ավետարանի լուսավորությունը չճակի նրանց վրա, որ աներևույթ աստծո պատկերն է։ Երկրորդ Կորինթացիների 4:4։ Մինչև իր abstambությունը Ադամը վայելում էր worthության առավելությունները։ Նավայելում էր այն ամենը, ինչը պատկանում էր Աստծուն, նա նույնիսկ մեկ օր չեր ապրել կարիքի մեջ եւ չեր ունեցել նույնիսկ վախինը շուիլ։ Այնինչ անհրաժեշտ էր երկիր մոլորակի վրա ապրելու համար, արդեն իսկ տրվել էր իր ստեղծվելու ց առաջ։ Մտորելով ծննդոց գրքում նկարագրված աշխարի արարման վեց օրվա շուրջ, կտեսնենք, որ մարդը ստեղծվեց արարչագործության 6-րդ օրվա վերջում, եւ նա Աստծո արարչագործության ծրագրի վերջին մասն էր։ Նա նախահաս համանված էր ապրելու 7-րդ օրվาու մեջ, որն աստված հրճակեց հանգստի օր։ Աստված ճարեց Դա, որովհետև ինքը հոգնել էր, այլ որովհետև ինքն ավարտել էր իր գործը, եւ ամեն ինչ լիարժեք էր։ Մի պահ մտածեք Աստծո ավարտված աշխատանքի մասին եւ այն փառաւոր ծրագրի մասին, որնա worոշել էր մարդու համար։ Ցավոք Ադամը թողեց այդ, այդ ամենը եւ արդյունքում կորցրեց իր օրինական դիրքն Աստծո թակավորության մեջ։ MotionEvent adamin ayn banits heto yerp navoroshets an hanazan linel astvats asats nran anityal lini yerkir e ko patcharov negutyunov kam tandjali ashqatankov utes nranits kyanqit bolororerum yev na phush u tatask bustsni kes hamar yev dashti khot nutes yeresit krtinkhov hats utes minche vor yet darnas depi yerkir e vorov etev nranits arnvecir nra hamar vor hog e ir du yev depi hog a darnas Ծանոնդոց 3-րդ գլուխ 17-ից 19 խոսքեր Առաջին բանը, ինչը ուզում եմ, որ հասկանաք հետեւյալն է. Աստված չանիցեց երկիրը։ Ադամն անիցեց այն։ Նա ուներ կատարյալ իշխանություն երկրի վրա։ Երկիրը հանձնված էր նրա խնամքին։ Ունենալով լիարժեք եւ բացարձակ իշխանություն երկրի վրա, Ադամը դավաճանություն գործեց Աստծո իշխանության դեմ եւ ըստեյութիան հերացրեց Աստծուն։ Այդ որոշումն անասելի հետևանքներ ունեցավ ոչ միայն ադամի համար, այլև ամբողջ երկրի համար՝ յուրաքանչյուր տղամարդու եւ կնոջ համար, որոնք ապրեցին այս երկրի վրա դրանից հետո։ Թեև դե նա դեռ պահպանում էր իր իրավասությունը Աստծո կողմից իրեն տրված երկրային դիրույթում, նա արդեն անկարող էր իշխել իր բսակի եւ ղարավարման դիրքից, որն ինքը մի ժամանակ ներկայացնում էր եւ որը սատարում էր իր իշխանությանը։ Քանի որ ադամը բաժանվեց կանկից, Մահը, որ նոթար էր նրա համար, սկսեց իշխել։ Աստված հանդիմանեց Ադամին ցույց տալով թե ինչ նա արեց, եւ ասաց նրան, որ առաջինը իր մեղքի պատճառով նա կորցրեց իր օրինական դի귿ն աստծո կառավարման մեջ։ Եվ քանի որ Ադամն այդ կառավարման ներկայացուցիչն էր երկիր մոլորակի վրա, երկինքը կորցրեց իր օրինական ներկայացուցչությունը, որի միջոցով այն իրավասություն ուներ երկրի վրա։ Երկրորդը երկիրն ինքն ազդեցություն գրեց դրանից եւ նա այլևս չէր մատակարարելու այնպես ինչպես նախ կինում եդեմի բարտեզի ժամանակ։ Այս ժամանրաժեշտերին լինելու ադամի տանջալի աշխատանքը եւ երեսի քրտինքը, որเปզի երկիրը տար այն, ինչ անհրաժեշտ էր նրան իր գոյության համար։ Այս ժամ փշերը եւ տտասկները ծածկելու էին դաշտերը եւ կյանքը դժվարանալու էր։ Կյանքը վերածվելու էր գոյատևման։ Ես անվանում եմ այս դժվարին կյանքը եւ գոյատևման մտածելակերպը, ներծծված վախի եւ մահվան ցարշահոտությամբ, որը ցանրանում է ադամից հետո ծնված յուրական ճյուր մարդու վրա, այս երկրի անեցքի համակարգը։ Մենք մեծացել ենք հենց այդ միջավայրում եւ ճաչ ծանոթ ենք այս գոյատևման համակարգին։ Դավիթն անվանում է այն մահվան շուքի զոր 23-րդ սաղմոսում. «Թեև գնամ մահի շուքի զորով, չարbanից չեմ վախենա» որովհետև դու ինքդ հետ ես։ Սաղմոս 23:4։ Մեր երկրային մտնոլորտը համակված է մահվան վախով, բայց կայևս մեկ բացասական հետևանք։ Մարթը կորցնում է իր շփումն Աստծո հետ եւ հետեւաբար չի ճանաչում ինքն իրեն, այսինքն չի գիտակցում իր նպատակը եւ ինքնությունը։ Երբ ստեղծվեց Մարթը, նա ստացավ նպատակ եւ առաջադրանք։ Նա պետք է տիրեր երկրում Աստուանունից։ Այլ կերպ ասած Աստված առաջադրանք եւ նպատակ էր տվել նրա կյանքի համար։ Բայց Այժը Մարթու մտածելակերպն ամբողջությամբ անցում է կատարել գոյատևմանը։ Գոյատևումը դարձել է նրա նպատակը եւ նոր առաջադրանքը։ Այժմ յուրաքանչյուր որոշում, որը Մարթը կայացնում է, զտվում է այս գոյատևման անձկով։ Նրա նպատակը կամ միջոցներ հայտհայտելն է, կամ դրանք կուտակելը։ Խաղաղություն չկա։ Ամեն օրը լի է տանջալի աշխատանքով եւ քրտինքով։ Միա քնարավոր փախուստ այս գոյատևումից, այս Արնետավասկից, ինչպես որ այն անվանում են այսօր։ Այն է, որ մենք ինչ որ կերպով կարողանանք կൂട്ടակել բավականաչափ միջոցներ, որเปզի վերջապես դա դարենք վազել։ Սա յուրաքանչյուր տղամարդու եւ կնոջ երազանքն է մարդու անկումի ծիվեր։ Նրանց գլխավոր նպատակն ինենց վազքը դադարեցնելն է։ Այն մարդը, ով ainքան հաջողակ է գտնվում, որ կարողանում է հավելյալ միջոցներ ձեռք բերել, սկսում է կൂട്ടակել եւ մեծ զգուշավորությամբ պահպանել դրանք այդ մարդիկ կարչում են իրենց միջոցներից դրանք կործնելու մեծ վախով քանի որ եթե դա տեղի ունենա նրանք կրկին ստիպված կլինեն վերադառնալ տանջալի աշխատանքով եւ քրտինկով լի վասքին մարդու երազանքը նրա գոյատևման նպատակը ինչպես արդեն ասացի հետեւյալն է հայթայթել բավականաչափ միջոցներ որเปզինա դադարեցնի ստրկական վասքը գոյատևման համար և հանդիպտ գտնի Ես ուզում եմ վստահ լինել, որ դուք հստակ գիտակցում եք այս փաստը։ Այս երկրային գոյատևման անձքի համակարգում յուրաքանչյուրը հոգնել է վาสկից։ Հիշում եմ, որ մի առավոտ նստած զրուցում էին մի հովվի հետ։ Ամեն առավոտ արտանանալով նա ասում էր, որ սիրում է իր ծառայությունը, քանի դեռ չեր հիշում իր ֆինանսական վիճակը, պարտքերը եւ միջոցների սղությունը։ Նա պատմում էր, որ ֆինանսական խնդիրները նման են թած ծածկոցի։ Դրանք փորձում են խեղդել կյանքը եւ զրկել ուրախությամբ ծառայելուց։ Այնպես չէ որ միայն հովիվներն են նման նեղություններ կրում։ Այսպես է ապրում ընտանիքների մեծ մասը՝ բարդկերի մեջ եւ աշխատավարծից աշխատավարծ։ Յուրաքանչյուրը ելք է փնտրում եւ միակ ելքը հարստությունն է, երբ մարդն ունի ավելին, քան բավական է։ Այս երկրային անձքի համակարգում ինքնությունը որոշվում է այն բանով, թե ինչ ունեք եւ որքան կարող եք վաստակել։ Առաջին հերթին Մարտա Հուսահատորեն փորձում է ցածկեր իր մերկությունը Աստծու իրեն տրված նպատակը եւ ինքնության կորուստը եւ կեղծի կենդրում։ Նա փորձում է փոխարինել Աստծո օծությունը, որը մի ժամանակ ցածկում էր իրեն աներևակայելի փառքով եւ հարստությամբ։ Երկրորդը՝ նա նույնպես փորձում է փոխարինել իր պատվավոր թակավորական դիրքը, որով նա իշխում էր Աստծո թակավորության մեջ։ Այս կանքի հպարտությամբ եւ այլ մարդկանց իշխելով Այժմ մարթը կլանված է մեկ բանով՝ հարստություն գտնելով եւ կտակելով։ Մարթու ինքնությունը որոշվում է այն բանով, թե որքան հարստություն ունի եւ որքան իշխանություն կարող է գործադրել այլ մարդկանց վրա։ Հասարակական արկավիճակը եւ դիրքը շատ կարեւոր են անկում ապրած մարթու ինքնаգնահատականի համար։ Մտածեք այս մասին։ Որպե՞ս կանոն ի՞նչ են տղամարդիկ հարցնում միմյանցից մի առաջին հերթին։ Ինչով եք դուք զբաղվում։ Ինչու՞ Մի թե մեզ իրականում հետաքրքում է դա։ Ոչ այնքան, բայց այդ հարցը որոշում է ո՞ւմ հարգանքի մակարդակն այդ մարթու հանդեպ։ Այլերբասած մենք հարցնում ենք ինքներս մեզ. ով է այս մարթը։ Ինչ դիրք կամ աստիճան նա ունի այս աշխարում։ Որքան հարգանք պետք է ցուցաբերեմ նրա հանդեպ։ Կանայք, ես ասում եմ այս ամենը տղամարդկանց տեսանկյունից։ Ես հասկանում եմ, որ դուք բոլորովին այլ կերպ եք դիտարկում մարթու ինքնությունը։ Այսօր այս երկրի անեցքի համակարգը դերևս գործում է։ Մարտիկ անցկացնում են իրենց բոլոր որոշումները փող հայտայթելու եւ կուտակելու ծտիչով։ Մարտիկ տեղափոխվում են իրենց երկրից ավելի լավ վճարվող աշխատանք գտնելու համար, եւ նույնիսկ չեն մտածում այն մասին, թե ո՞րն է իրենց նպատակը։ Յուրաքանչյուրն ուզում է ռոք հաստը գլինել, ինչու՞՝ ինքնություն, դիրք եւ հարստություն ստանալու համար։ Հազարավոր միջին դպրոցականների միջև հարցում էր անցկացվել այն մասին, թե ինչով նրանք կցանկանան զբաղվել, երբ մեծանան։ Ֆինանսից 65%-ն ասել է, որ իրենց զբաղվացության նպատակը հայտնի լինելն է։ Հայտնի։ Որքանով տեղյակ եմ հայտնի լինելն ինքنين զբաղվացություն չէ։ Եվս մեկ հարցում ցույց է տվել, որ աշխատող մարդկանց գրեթե 30%-ն ատում է իրենց աշխատանքը։ Իսկ այլ հարցում ողարզել է, որ մարդկանց 40%-ը չի սիրում իրենց աշխատանքը։ Այնպես որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում աշխատող մարդկանց 70%-ին դուր չի գալիս այն, ինչով իրենք զբաղվում են։ Այդ դեպքում ինչու են նրանք շարունակում կատարել այդ աշխատանքը։ Պաճառն այն է, որ նրանք գոյատևման ստրուկներ են, որոնք գտնվում են տանջալի աշխատանքով եւ քրտինքով վասկի մեջ parzapes goyatévelu համար։ Այս աշխատող մարդկանցի շատերի կյանքում բացակայում է որևէ նպատակ եւ ձգտում։ Նրանց դերթապաճառն իրենց հաշիվները փակելն է։ Բող այթայթելու նպատակին سترկացված լինելը գրեթե տեղ չի թողնում այլ տարբերակների համար։ Նա ով ամենաշատն է վճարում, հախտում է ամեն անգամ։ Սա կոչվում է արնետավասք։ Ահա թե որտեղ ենք մենք ապրում։ Մտովի պատկերացրեք փայտե անիվի մեջ գտնվող մկան, որը վազում է լարելով ուժերը, սակայն ոչ մի տեղ չի գնում։ Մենք ցիծաղում ենք եւ կարծում ենք, թե դա զվարճալի է, բայց իրական կյանքում դա զվարճալի չէ, բոլորովին զվարճալի չէ։ Մարդիկ մահանում են այտանիվի մեջ եւ այդ պես էլ չեն հասնում այնտեղ, որտեղ հասնելու հույս ունեն։ Եւ մի փնտրեք այն, թե ինչ եք ուտելու կամ խմելու, մի անհանգստացեք այդ մասին, որովհետեւ հեթանոս աշխարհն է վազում այդ ամենի յետևից, իսկ Ձեր հայրը գիտի, որ դրանք պետք են ձեզ։ Բայց փնտրեք նրա <th>թակավորությունը եւ այդ բաները ձեզ նույնպես կտրվեն։ Ղուկասի 12-րդ գլուխ 29-ից 31 խոսքեր։ Անջալի աշխատանքով եւ քրտինքով վազելը միակ համակարգն է, որը մենք ճանաչում ենք։ Եթե ասեի ձեզ, որ դուք պետք է ազատվեք բարդից, այսինքն դուք պետք է լիովին ազատվեք ձեր բարդից 12 ամսում, հակառակ դեպքում ձեր ընտանիքին հավիտյան արտաքսելու են հյուսիսային բևեր։ Ես ^{*}երում եմ ծայրահեղ օրինակ իմ ասելիքը հասկանալի դարձնելու համար։ Ինչ կանեիք։ Կասեմ ձեզ, թե ինչ կանեիք։ Դուք անմիջապես ծրագիր կկազմեիք ավելի արագ քրտնելու եւ վազելու համար։ Դուք ասեիք, ես կարող եմ ընդունվել ևս 2 կես դրույքով աշխատանքի։ Կինը նույնպես կարող է ընդունվել 2 կես դրույքով աշխատանքի։ Երեխաներս նույնպես կարող են օգնել մեզ։ Պաճառն այն է, որ տանջալի աշխատանքի և քրտինքի համակարգը մատակարարման միակ համակարգն է, որի մասին դուք գիտեք։ Թույլ տվեք բերել ևս մեկ օրինակ այս համակարգի մասին։ Պատկերացրեք, որ ես վազում եմ ձեր փողոցով եւ գտնում եմ մի դարشناգույն թղթե տոպրակ ձեր տան հակառակ կողմում, որի մեջ 10 միլիոն դոլար կա։ Ես այնպես եմ ողké շնչվում, բայց այդ մասին պետք է զեկուցեմ ոստիկանությանը։ Եվ քանի որ ես ճանաչում եմ ձեզ, գալիս եմ ձեր տուն եւ ձեր տնից զանգելու թույլտվություն եմ խնդրում։ Ես զանգում եմ ոստիկանական բաժանմունք, ինչ դուք կանգնած լսում եք ինձ։ Ես պատմում եմ նրանց, թե ինչ եմ գտել, եւ կարճ լրացումից հետո, երբ նրանք ստուգում են իրենց տվյալները, ասում են ինձ, որ ոչ ոք չի ահազանգել նրանց կորած փողի մասին։ Եվ ես կարող եմ ինձ պահել այդ գումարը։ Չեմ կարծում, որ նրանք այդպես կասեին, բայց իմ օրինակի համար այդպես է պետք։ Երբ նրանք ասում են դա, ես ցածկում եմ եւ գոչում ուրախությունից, ապա փոխանցում եմ ձեզ նրանց խոսքերը եւ չեմ կարողանում զսպել իմ ուրախությունը։ Դուք խաղակաբար օրենջեպտում եք, ինչ ես ուրախությամբ լծված բացատրում եմ ձեզ այդ, այդ ամենը, բայց ինչ կանեք այս օրվա ընթրիքի սեղանին, երբ պատմ եք այդ պատմությունը ձեր կնոջը։ Կը ճպտակ, չեմ կարծում։ Դուք կասեք, դա արդար չէ։ Դուք գուշակեցիք այս բառը այնպես չէ։ Ինչ իմացակ որ ճիշտ պատասխանն արդար բառն է։ Քանի որ դուք այդպես եք դաստիարակվել, դուք մեծացել եք այդ համակարգում, ըստ որի ամեն ինչ արվում է տանջալի աշխատանքով եւ քրտինքով։ Իմ օրինակում ես փող գտա առանց որևէ ջանքի, ինչը հակառակ է այդ համակարգին։ Դա արդար չէ։ Դա արդար չէ, քանի որ ես չեի աշխատել այդ փողը վաստակելու համար։ Ես պարզապես գտել եի այն։ Գիտակցելով, որ ձես հավանաբար բախտը երբեք այդպես չի ճպտա, Դուք լծվում եք նախանձով եւ դառնությամբ, քանի որ շարունակելու եք ապրել հարգադրված ծրկության մեջ, որเปզի գոյատևեք։ Ի տարբերություն դրա, եթե մեկ օր ես եկեղեցի գայի կեղտոտ եւ պատրված հագուստով, բարձրանայ ամբյոնի մոտ եւ ասեի մեզpmod դաստացվեց։ Վերջին 10 տարում դրենդան եւ ես աշխատում էինք օր 22 ժամ եւ վերջապես վճարեցինք մեր տան համար։ Դահլիճը կպայթեր ծնցության զայներից եւ ծափահարություններից։ Ինչու՞ Քանի որ ինչ որ մեկի մոտ դա ստացվեց եւ դու կրախուսական համարեցիք դա, ինչ որ մեկին դա հաջողվեց, նշանակում է կայելք։ Միգուցե մենք կարող ենք սեղմել մեր ատամները, քշտել մեր թևքերը, գին վճարել եւ նույնպես ազատ լինել։ Բայց ինչու ոչ ոք չեր գոቺ եւ չեր ծափահարի այն դեպքում, եթե ես գտնեի մայթին գծված փողը։ Եվ ինչու դուք այդքան հեշտությամբ գուշակեցիք այդ բաց թողնված բառը։ Պաճառնային է որ դուք այդպես եք մտածում եւ այդպես էլ երազում եք։ Մես սովորեցրել են որ իինչ որ բան արդար է միայն տանջալի աշխատանքի եւ քրտինքի դեպքում։ Փողն առանց ցանըր աշխատանքի արդար չէ։ Այնուամենայնիվ յուրաքանչյուրը երազում է ազատվել այդ տանջալի աշխատանքի եւ քրտինքի համակարգից։ Հարուստ դառնալը միլիոնատեր լինելը այն միտքն է, որը տանջում է մեծամասնությունը։ Այսօր միլիոն դոլարն այն չէ ինչ անցյալում։ वाईसी-ն միայն որպես թիվ այն դեր հարստություն է խորթանշում։ Հարստությունն ընդերում է ազատ լինելու հնարավորություն, իհակադրություն այն ամենօրյա կյանքի, որով ապրում է մարդկանց մեծ մասը։ Բոլորն են հոգնել վาสկից, եւ միլիոն դոլար ունենալը կնշանակեր, որ նրանք կանգ կառնեին եւ վերջապես կզբաղվեին այն, այն բանով, ինչ իրենք են ցանկանում։ Մտածեք այս մասին։ Որն է վիճակախաղի հրաապուրանքը։ Ազատությունը Ազատություն, որը թույլ կտա ձեզ ընտրել այն, ինչ ցանկանում եք, կայացնել որոշումներ, որոնք չեն պատտվում հաշիվներ փակելու եւ ապրոստ վաստակելու շուրջ։ Ո՞վ է ցանկանում դառնալ միլիոնատեր հաղորդումը մեծ համբավ է վայելում։ Այն գravity չէ, քանի որ յուրաքանչյուրը երազում է այդ ազատության մասին։ Դիտելով այդ հաղորդումը մարդիկ զգացմունքորեն ներգրավվում են, ուրախանալով մասնակցի համար եւ հուսալով, որ նրան կհաջողվի հաղթել։ Մի բախ փոխենք մեր թեման։ Գողության ամենապարզ սահմանումը նույնպես առանց աշխատելու մատակարարում ստանալն է։ Ինչ որ իմաստով թեև խեղաթյուրված, այն նույնպես առաջարկում է ազատություն այս աշխարի անեցքի համակարգից։ Այսписьով եկեք պարզապես համաձայնենք, որ յուրաքանչյուրը ցանկանում է դադարեցնել վาสկը, բայց արդյոք կա ելք։ Գողություն ունեն բազմաթիվ ֆինանսական խարդախության սխեմաներ։ Ես սորական արնվազն 10 էլեկտրոնային նամակ եմ ստանում արտասահմանում ապրող մարդկանց ողբերգական պատմություններով։ Նրանք գրում են, որ 20 միլիոն դոլար են ժառանգել, բայց իրենց պետք է ինչ-որ մեկը ով կօգնի ողել այդ գումարն ապահով վայրում։ Նրանք առաջարկում են այդ գումարի քեսը, միայն թե ես համաձայնեմ ընդունել եւ ապստանել այդ միջոցները։ Իհարկե դրանից հետո նրանք ուղարկում են ինձ էլեկտրոնային հասցե եւ խնդրում են ուղարկել փոքր գումար կազմող հայտի մշակման վճար, փոխանցման վճար, ապահովագրության վճար կամ ինչ ել որ նրանք անվանեն դա, ինչը պահանջվում է իրենց շարունացումը ստանալու համար։ Դուք լուրջ եք ասում։ Միթե ես նմանեմ հիմարի։ Ինձ զանգեց մի հաճախորդ, որին անհրաժեշտ էր խորհրդատվություն ներդրումների համար։ Ես տվեցի նրան իմ սովորական հարցերը եւ parzeci, որ նա ուներ մոտավորապես 5 միլիոն դոլար ներդրումների համար։ Նա ասաց, որ այդ պահին այդ գումարը դեռ իր մոտ չէ, բայց տանալու է այն որպես ժառանգություն։ Ես հարցրի նրան, թե իր կարծիքով որքան ժամանակում կկարգավորվի այդ ժառանգության հարցը։ եւ նա ասաց, որ գրեթե երկու շաբաթվա ընթացքում։ Ես զանգեցի նրան երկու շաբաթ անց, իսկ նա ասաց, որ անհրաժեշտ էր ավելի շատ ժամանակ։ Նա չէր կարողանում վերցնել այդ ժառանգությունը մի եվրոպական բանկից, որն արկելան կեր դրել այդ միջոցների վրա։ Դա գրավեց իմ ուշադրությունը, եւ ես սկսեցի հարցեր տալ նրան։ Նա ասաց, որ մի մարդ, որը ինչպես յենթադրվում է, իր քերիներ, մահացել էր Ֆրանսիայում եւ 5 միլիոն դոլարի ժառանգություն էր թողել իրեն։ Այնուամենայնիվ կային 50000 դոլարի հարկային պարտավորություններ, որոնք պետք էր վճարել ոչ թե որ այդ ժառանգությունը կփոխանցային իրեն։ Նա ասաց, որ դեռ փորձում է այդքան գումար գտնել եւ դիմել է հիփոթեքային վարկ ստանալու համար։ Ես հարցրի, թե իրավաբան ունի, եւ նա ասաց. Ա «Այո, այս հարցով զբաղվում է այն իրավաբանը, որը զանգեց ինձ Ֆրանսիայից։ Այսինքն դուք չունեք ամերիկյան իրավաբան, որը զբաղվում է դրանով»։ «Ոչ», - ասաց նա։ «Միայն այն մարդը, ով զանգեց ինձ Ֆրանսիայից»։ Նա շարունակեց ասելով, որ քանի որ չի կարողացել գտնել այդ 50000 դոլարը, Ֆրանսիայում գտնվող այդ իրավաբանն ասել է, որ կտա իրեն այդ գումարի քեսը, իսկ ինքը կվերադարձնի դա, երբ բանկը փոխանցի իր ժառանգության գումարը։ Ոչ, ասացի ես, դա խարդախություն է։ Թեև նախկինում նա ոչ մի անգամ չէր լսել այդ յենթադրյալ քերու mass-ին, նա համոզված էր, որ այդ մարդը ճիշտ է։ Ես զանգեցի նրան եւս երկու շաբաթ անց, եւ նա ասաց, որ գտել է գրեթե ամբողջ գումարը այդ բանկին փոխանցելու համար կրկին ես ասացի նրան այդ հաշվին արդեն 5 միլիոն դոլար կա եթե նրանք իսկապես հարկային պահումների կարիք ունենային parzapes կուղարկեին ձեզ մի ձև էլեկտրոնային փոստով կամ արագ փոստով որը դուք կստորագրեիք եւ իդ կուղարկեիք լիազորելով նրանց վերցնել այդ 50000 դոլարն այդ հաշվից բայց նա չհավատաց ինձ եւ համոզված էր որ այդ մարդը ճիշտ էր խոսում անցած իրակի մեր եկեղեցում տեղի ունեցավ նման մի դեպք Մի երիտասարդ հարցնում էր ինձ ներդրումների մասին մոտավորապես նույն չափի գումարով, որն ա ստանալու էր այլ, այլ աշխարհամասում ունեցած ճարագությունից։ Ես թույլ չտվեցի նրան ավարտել իր նախադասությունը, ասելով. Գիտեմ, գիտեմ, նրանք ուզում են, որ ինչ որ վճարում անես, որպեսի փոխանցեն կո գումարը, ճիշտ է։ Այո, որտեղից գիտեք։ Ես ասացի նրան նույնը, որ դա խարդախություն է։ Տևնա չեր ճանաչում այն մարդուն, ով յենթադրաբար մահացել էր եւ ቹներ իրավաբան այստեղ Միացյալ Նահանգերում նա դեռ շարունակում էր անդիմանալ իմ ասացին, որ այդ գումարն իրականում չկար։ Ինչու են մարդիկ հավատում նման բաների, քանի որ նրանք ուզում են ազատ լինել։ Նրանք չեն կարողանում հրաժարվել այդ գաղափարից, քանի որ իրենց մտքում, եթե նույնիսկ դրա հավանականությունը հավասար է 1 տասնորթականի 1 միլիարդից, նրանք ուզում են հավատալ դրան։ Թույլ տվեք մեկ այլ օրինակ ել։ Տրենդային եւ ինծ պատկանող ֆինանսական ծառայություններով զբաղվող ընկերությունը գործում է ամբողջ միացյալ նահանգերում։ Դա հրաշալի ընկերություն է։ Այն իրական հնարավորություններ է ձեռում։ Ես ունեմ աշխատակիցներ, որոնք տարեկան մի քանի 100 000 դոլար են vastakum։ Բայց իմ ընկերությունում աշխատելու համար անհրաժեշտ է շատ ban սովորել։ Մենք զբաղվում ենք մարդկանց ֆինանսներով։ Կան օրենքներ, որոնք անհրաժեշտ է իմանալ, եւ կան ֆինանսական պլանավորման մարտավարություններ, որոնք անհրաժեշտ է սովորել։ Ես ռադիոգովազներ էի ապատվիրել Օհայո նահանգի Կոլಂಬուս քաղաքում գտնվող մի քրիստոնեական ռադիոյեթերով, որբessi ռեդյումեներ ստանայի մարդկանցից, քանի որ ցանկանում էի մի քանի հերանկարային տեխնազու գտնել իմ ընկերության համար։ Մես դիմեց մոտավորապես 50 մարդ։ Ան միջապես հարցազրույցներ կազմակերպելու փոխարեն ես որոշեցի նախնական հանդիպում կազմակերպել մտակամի հյուրանոցում, ինչը կօգներ ինձ առանցնացնել հնարավոր տեխնացուների։ Այդ հանդիպման ընթացքում ես ներկայացնելու եի այն մեծ ներուժը, որը մեր ընկերությունն ուներ գործարար ոլորտում։ Իեւ որ մեր դիռքորոշումներ ոչ միայն խորհրդատվություն տալ այն մասին, թե ինչպես են գործում ֆինանսները, այլև ներկայացնել դա քրիստոնեական աշխարհայացքի տեսանկյունից։ Մենք նույնպես ներկայացրինք մեր ընկերության գործունեությունը, ընդհանուրացումների, ուսուցման եւ լիցենզավորման պահանջների տեսանկյունից։ Իմ փորձառությունից ես գիտեի, որ իմ տեխնատուներից շատերը կհրաժարվեին, հաշվանալով թե որքան աշխատանք էր պահանջվելու՝ տարեկան 200 000 դոլար vastakelu համար։ Հանդիպումից հետո դուրս եկա այդ սրահից եւ տեսա, որ հյուրանոցի գլխավոր դահլիճը լեփլեցուն է։ Ավելի քան 1000 մարդ կար։ Բոլորը եկել էին միևնույն պատճառով։ Մի հայտնի բազմաշերտ մարքեթինգային ընկերություն շնորհանդես էր անցկացնում առաջարկելով միանալ իրենց ընկերությանը։ Բայց ինչու էր այդտեղ այդքան այդ շատ մարդ։ Իմ սրահում հավաքված 50 մարդ ու անեմատ։ Պատասխանը բարդ է։ Փողը, դժբախտաբար, եւ դա ըստ էության այն չէր, ինչ առաջարկում էր այդ բազմաշերտ ընկերությունը։ Մարդկանց պատկերացումն այսպեսին էր։ Եթե գրանցվեմ, գգտնեմ 3 մարտու և հոփ ես միլիոնա դեռ կդառնամ ես արդեն բավականին ժամանակ է հետևում եմ գործարար աշխարհին հասկանալու համար որ ցանկացած մարդ ով մեծ գումարներ է վաստակում բազմաշերտ ընկերություններում մեծ աշխատանք է կատարում այո այտեղ կա ներուժ բայց ղրքին մարդիկ ենթադրում են որ հեշտ փող են վաստակելու և մտածում են տես թե որքան մարդ կա այստեղ եթե ես չգրանցվեմ հիմա Բաց կթողնեմ իմ ամբողջ կյանքի հնարավորությունը։ Խնդրում եմ սխալ մի հասկացեք ինձ։ Ես ունեմ շատ լավ ընկերներ, որոնք միլիոններ են վաստակել նման ընկերություններից, եւ գոյություն ունեն շատ լավ բազմամասերտ մարքեթինգային ընկերություններ։ Բայց ես պարզապես նկարագրում եմ այն մտածելակերպը, որն ունի այնտեղ դիմող միջին մարդը։ Հեշտ եկամուտ առաջարկելը մեծ գումարներ է ելնելում այս երկրային գոյատևման անեցքի համակարգում։ Եթե դուք մի պահ կանգ առնեք եւ հարցնեք ձեզ թե որքան եք մտածում փողի մասին, թե այն ձերկ বেরելու, ձեր թե ձեր ունեցածը պաշտպանելու համար, կզարմանաք։ Ես կրկին կասեմ դա, պարզապես որպեսի դուք հասկանաք։ Բոլորն են ցանկանում դաթարեցնել իրենց վածքը եւ մարտիկ հոգնել են ապրել միայն գոյատևման համար։ Շափատա վերջի հrapurank նայն է որ մենք կարող ենք դաթարեցնել մեր վածքը։ Արྩակուրտի հրապուրանք նայն է, որ մենք կարող ենք դադարեցնել մեր վածքը, թոշակի անցնելու հրապուրանք նայն է, որ մենք վերջապես կարող ենք դադարեցնել մեր վածքը եւ անել այն, ինչ ցանկանում ենք։ Սխալ մի հասկացեք ինձ։ Մարդկանց մեծ մասը չի ցանկանում պարզապես նստել եւ ոչինչ չանել։ Եվ ես չեմ ասում, որ դա է Աստծո ակամքը ձեզ համար։ Ոչ, մենք ստեղծված ենք, որպեսզի կատարենք մեր առաջադրանքը, մեզ համար պատրաստված Եզակի նպատակը։ Դժբախտաբար մարդկանց մեծ մասը այնքան է զբաղված գոյատևման վասքով, որ արդեն տարիներ շարունակ հրաժարվել է իր երազանքներից։ Ես համոզված եմ, դուք լսել եք, որ մարդիկ ասում են, կամ մի գուցե ինքներե տեք ասել, ես ստիպված եմ գնալ աշխատանքի այսօր։ Ինչպես արդեն հասկացել եք, մարդիկ զգացմունքորեն լավ վիճակում չեն, եթե նրանք ստիպված են գնում աշխատանքի։ Այնուամենայնիվ նրանք ցախկում են, երբ ցանկանում են եւ ձգտում են գնալ աշխատանքի և երանդով ու նվիր맘փ են կատարում այն ինչով իրենք զբաղվում են սովորաբար մարդկանց մեծ մասն այսպես չի ապրում փոխարեն նրանք ասում են ես ստիպված եմ գնալ աշխատանքի այսօր պարզապես գումար վաստակելու համար անցկացնելով աշխատանքի վայրում եւս մեկ օր գոյատեվելով եւ հաձիվ ծայրը ծայրին հասցնելով եւս մեկ օր սկզբում շատերը լծված էին լավատեսությամբ եւ ողքեորությամբ Այն աշխատանքը, որը նրանք կատարում էին իրենց հաշիվները փակելու համար, ժամանակավոր էր, ինչպես կը որոշեին թե ինչով պետք է զբաղվեն։ Սակայն կյանքն ավելի ու ավելի անորոշ էր դառնում, եւ արդեն 40-ից հետո նրանք հասկացան, որ այլևս ելք չունեն։ Դա կոչվում է միջին տարիքի ճգնաժամ։ Երբ կյանքում առաջին անգամ մարդը հասկանում է, որ ծուղակի մեջ է։ Իմ ընկեր, սա ինքան քիչ է, որն աստված որոշել է ձեզ համար։ Դուք արդեն գիտեք այս մասին։ Բայց հենց այս քիղճալի ապագայից հուսափելու համար է, որ դրանն եւ ես տարիներ շարունակ ասում ենք, որ եթե դուք չլուծեք ձեր ֆինանսական խնդիրները, երբեք չեք գտնի ձեր կյանքի յեզակի նպատակը։ Եթե դուք չլուծեք ձեր ֆինանսական խնդիրները, Մինչև ձեր կյանքի ավարտը հարկադրված կլինիք ապրել այս երկրային գոյատևման անեցքի համակարգի մտածելակերպով։ Եթե դուք չլուծեք ձեր ֆինանսական խնդիրները, դուք երբեք չեք ծածկահйти այն նպատակը, որի համար ստեղծված եք։ Որպես համեմատություն խոսենք այն մասին, թե ինչպեսին կարող է լինել ձեր կյանքը։ Խոսենք ձեր նախասիրության մասին։ Պատկերացրեք, որ այն գոլֆն Դուք երբևէ լսել եք, որ ինչ որ մեկն ասի, գրողը տանի, այսօր ես պետք է գնամ գոլֆ խաղալու։ Կամ դուք երբևէ լսել եք, գրողը տանի, արդեն ուրփադ 3-ը է, ես ատում եմ ուրփադ 3-ոները։ Երանի հիմա երկու շաբթի առաջոտ լիներ, որպեսի ես վերադառնայի աշխատանքի։ Կամ պատկերացրեք, որ ձեր նախասիրությունը զգքնորսությունն է։ Միթե ես, ես երբևէ կը լսեի ձեզնից գրողը տանի, այսօր ես պետք է զգքնորսության գնամ։ Ոջ, կասկածում եմ, որ երբևէ կը լսեի դա։ Քանի որ դուք ձգտում ունեք այդ բաղմունքի հանդեպ։ Ինչ տեղի կունենար, եթե ապրեիք նույն երանդով ու նվիրումով ձեր գործի հանդեպ։ Եթե կարողանայիք իրականացնել ձեր ցգտումները եւ գտնեիք ոչ թե տանջալի աշխատանքի տեղը, այլ ձեր ամենից արդյունավետ տեղը կյանքում։ Ինչ տեղի կունենար, եթե դուք ունենայիք անհրաժեշտ գումար հոգալու ձեր ընտանիքի մասին եւ ապրելու ֆինանսական ճնշումներից ազատ։ Արդյոք իրականում հնարավոր է անել դա։ Դրենդան եւ ես parzեցինք, որ դա հնարավոր է։ Տiroջ օրհնությունը հարստություն է բերում, եւ նա նեղություն չի ավելացնում դրան։ Առակած 10:22։ Ժամանակ դรามադրեք եւ դանդաղորեն կարդացեք այս խոսքը։ Եբրայերենը բառացիորեն նկատի ունի հարստություն առանց տանջալի աշխատանքի։ Դուք հասկանում եք Աստծո ակավորությունը ելք է առաջարկում այն տանջալի աշխատանքի եւ քրտինքի համակարգից, որը մենք ստացանք Ադամի պատճառով։ Հնարավոր է արդյոք, որ այս խոսքը նշանակի ինչ-որ այլ նկատի ունի։ Դուք կհամաձայնեք, որ եթե այդպես է, նշանակում է դուք հենց նոր կարթացիկ երկար ժամանակվա ընթացքում ձեր լսած լավագույն բարի լուրը։ Եվ այդպես էլ կա։ Ահա թե ինչու Եսայի 61-ը, որը Մարկարիաբար ներկայացնում է Հիսուսին, և այն ինչ նա անելու է իր ծառայության մեջ հայտարարում է գերիշխան տiroչոքին ինձ վրա է որովհետև Տեր նոցել է ինձ ազդարարելու բարի լուրը աղքատներին եսայի 61:1 որն է բարի լուրը այն մարդու համար ով գտնվում է այս երկրի անեցկի համակարգի գոյատևման ցուղակում իհարկե ֆինանսական ազատությունը Հիսուսը բառացիորեն ասում է, որ Աստծո ཐակavorությունը մատակարարում է ավելին, քան այս երկրային անձքի համակարգի սահմանափակումները, որոնցում մարդիկ գտնվում են վասքի մեջ, տանջալի աշխատանքով եւ քրտինքով։ Եկեք խոստովանենք։ Դուք կարող եք վազել այնքան արագ, որքան կարող եք, եւ վերջ։ Երշատերը վազում են մեծ ջանքով, բայց նրանց արագությունը բավական չէ ազատվելու համար։ Ես վազում էին ainkan arach որքան կարող էին այն ինը տարվա ընթացքում երբ դրան դան եւ ես ցանը պարտքերի տակ էինք այն 100 հազարավոր հաճախորդները որոնց մեր ընկերությունը հանդիպել է վերջին 27 տարում նույնպես վազում էին այնքան arach որքան կարող էին չնայած դրան անգախ նրանց աշխատասիրությունից նրանք դեռ ֆինանսական ստրկության սողակի մեջ էին Բոլոր այդ մարտիկ զանգում էին մեզ, որովհետև եկել էին այն զարհուրելի դիտակցության, որ իրենք անհուսալի ֆինանսական վիճակում էին, որ իրենց երաշանքները ֆինանսական ազատության մասին ավելի ու ավելի անհասանելի էին դառնում, եւ իրենց տեսիլքը փոխարինվել էր գոյատևմամբ։ Միปահ մտածենք նյութական ապահովության մասին։ Նյութական ապահովությունն օգնում է մեզ իրականացնել մեր տեսիլքը։ Առանց նյութական ապահովության տեսիլք չի կարող լինել։ Կանի որ այդ դեպքում ձեր միակ տեսիլքը լինելույ է նյութական ապահովություն ձեր կերելը։ Կրկին մարդկանց մեծ մասն ապրում է հենց այսպես, առանց տեսիլքի։ Սա ստրկության ամենախափուսիկ ձևն է։